մարդիկ, որոնք զբաղված են այլ մարդկանց առողջության վերականգնմամբ, ցուցաբերելով զարմանահար հաշվարպետություն ու մարդկայնություն, դեռ են կանգնած երկրի վրա բոլոր մեծություններից։ Եթերում ազգային վարկանիշն է։ Այսօրվա մեր հաղորդման հյուրը բժշկության մեջ ընտրել է այն նեղ մասնագիտական ճյուղը, որն առնչվում է վիրաբուժությանը և պահանջում է մասնագիտական բարձր պատրաստվածություն։ Նյարդավիրաբույժ Ավետիկ Նազարեթյանը իր պրակտիկայում համոզվել է, որ չնայած աշխարհում առկա են բուժման հստակ չափորոշիչներ, սակայն իր պարագայում յուրաքանչյուր պացիենտի դեպքում կիրառվում է բացառապես անատական մոտեցում։ Իրեն դիմում են այն դեպքում, երբ նյարդաբանի մոտ դեղորայքային բուժումը անցնում է անարդյունավետ և առաջանում է վիրաբուժական միջամտության անհրաժեշտություն։ Որպես վիրաբույժ փաստում է, հեշտ վիրահատություններ չկան, սակայն հոգեբանական առումով առավել բարդ է, երբ վիրահատական սեղանի երեխա է, անգամ նորածին։ Այսպիսի դեպքեր են հաճախ հանդիպում նրա պրակտիկան, սակայն մասնագիտական հմտություններով զինված բժիշկը կարողանում է իրականացնել իր առջև դրված բոլոր խնդիրները։ Որ դեպքում է սովորաբար առաջանում նյարդավիրաբուժական բաժանում դիմելու անհրաժեշտություն, կմանամասնի հենց բժիշկը։ Մեր այսօրվա հյուրը Միքայելյան վիրաբուժության ինստիտուտի նյարդավիրաբուժ Ավետիկ Նազարեթյանն է։ Նյարդավիրաբուժները զբաղվում ենք կենտրոնական նյարդային և ծայրամասային նյարդային համակարգի հիվանդություններով, բայց առավել շատ կենտրոնական նյարդային համակարգով, այս գլխուղեղի և ողնուղեղի, ողնաշարի խնդիրներով։ Դրանք կարող են լինել տարբեր ձևի, սկսած ճողվածքներից, հասարակ, ողնաշարի ուռուցներից, գլխուղեղի վնասվածքներ, գլխուղեղի ուռուցքներ։ Նյարդաբանները զբաղվում են դեղորայքային բուժմամբ հիվանդությունների, սակայն լինում են դեպքեր, երբ դեղորայքային բուժումը էֆեկտիվ չի, արդեն միջամտում ենք մենք, կամ լինում են հիվանդություններ, երբ դեղորայքային բուժումը ցուցված չէ, արդյունք չի տալու, անարդյունավետ է, այդ դեպքում միանգամից հիվանդները մոտենում են մեզ և արդեն դիմում ենք վիրահատական միջամտության։ Վերջի տարիներին ավելի մասնագիտացել եմ ողնաշարի վիրաբուժության մեջ, հետևում եմ եվրոպական և ռուսական ողնաշարի վիրաբուժության նորություններին։ Վիրահատություններ են կատարում էնդոսկոպիկ եղանակով, զուգահեռված եղանակի վիրահատություններ կան, որոնք կատարվում են առանց կտրվածքի, մինիմալ ինվազիվ, քիչ վնաս հասցնող վիրահատություններ են, բայց առավելագույն արդյունքներ ստանալու նպատակով։ Առիթ եղել եմ մասնակցելու արտասահմանում կոնֆերանսների, վերապատրաստումների, փաստացի ոչ մի բանով, այս կգիտելիքով և ստեղ կատարվող միջամտություններով չենք զիջում արտասահմանյան բժշկությանը, բայց մի քիչ հետ ենք մնում գործիքային հագեցվածության, արտասահմանում կամ ֆիքսված օրեր տարվա մեջ, հա, 1, 2, 3 վերապատրաստման ժամանակահատված։ Նախկինում հնարավորինս փորձում ենք բաց չթողել այդ վերապատրաստումները, բայց այս վերջի 2 տարին կապված համաճարակի հետ այդ վերապատրաստումները կամ չեղարկվում են, կամ կատարվում են օնլայն։ Ինչպես նշեցի, վերջի տարիներին իմ վերապատրաստումները ու ավելի նեղ մասնագիտական ուսուցումները եղել է ողնաշարի հետ կապված ու առավել ևս ողնաշարի մինիմալ ինվազիվ վիրաբուժության նորություններին ծանոթանալու և Հայաստանում կիրառելու պրակտիկան։ Ողնաշարի խնդիրներից հաճախ հանդիպողը ողնաշարի միջվողային աճարի ճողվածքն է, որը հիվանդներին պատճառում է ցավ մեջքի, իսկ առավել ևս հիմնականում ճառագայթող դեպի ստորին վերջույթներ։ Կատարում ենք վիրահատություն թե բաց եղանակով, թե էնդոսկոպիկ, հեռացնելով ճողվածքը, ազատելով ցավերից։ Էնդոսկոպիկ եղանակը ապահովում է հիվանդների շուտ ապաքինում, դա այսինքն էնդոսկոպը փորձիկների ավակ է, որը թե օգնում է մեզ վիրահատությունները կատարել քիչ վնաս հասցնելով հիվանդին, ողնաշարին, և թե հիվանդների հետվիրահատական բուժման ընթացքը նա կարճացնում, իսկ ավելի կարճացնում է հոսպիտալացման օրերը, ավելի շուտ են վերադառնում իրենց առօրյա կյանքին։
Minimal invaziv virabujutian meci, vognașarii, kirarul meng, vertebroplastica, kifoplastica, viratuțunere, incenirianțit, nercaiațnu, viratuțunere, catavmen, aronț, catarvațchi, nervirea atacăm rengenescovuțian paiamanerum. Este că, nah, hisun, când ești ce am handipe, ce merg într-unum, ierpec, teverov, cam tocosnerov, bața trel, cam arăș nordfel, virea tuțuneri, cam pujumneri, ce am anac. Arăcinisc, i haite ca zgangat neri de cum, tranken, pogna șarița, pot cheri în ceara gai tocța, cam pot cheri tuluțiun, petke dimel, bjișchi, vor pisi, ciști de tazotuțiam, nah, ahtoroșvi, հիվանդությունը եւ ինչքան շուտ հիվանդությունը թե կլինի դեղորայքով թե վիրահատությամբ բուժվի, այնքան հավանականությունը մեծ է առանց նյարդաբանական խնդիրների, առանց հետևանքների հիվանդությունը վերացնել։ Ներ առաջանում են այն դեպքում, երբ որ հիվանդությունը երկարատև թողնում է բարձի թողի, երբ որ ցուցված է վիրահատություն, բայց հիվանդները հրաժարվում են վիրահատություններից, այ երկարատև այդ խնդիրը մնալով ինք կարող է, չգիտեմ, բարօրակ ուռուց կլինի, չչարորականա, բայց մշտական սեղմելով կամ ախտանելով նյարդարմատները ողնու ուղեղը կարող է բերել ան վերադարձ փոփոխությունների։ Հա, սկզբնական շրջանում, եթե սեղմված է նյարդաբանակը, ինչ-որ նյարդարմատիկը կա, ինչ-որ նյարդաբանական խնդիրներ, պատճառը վերացնելով դրա նյարդաբանական խնդիրների վերականգնման հավանականությունը մեծ է։ Ինչքան երկար է հիվանդությունը մնում, ինչքան շատ է ախտահարում հարակից հյուսվածքները, այ ուշացած վիրահատությունների դեպքում լինում է նաև նյարդաբանական մնացորդային երևույթներ։ Ողնաշարի խնդիրները տարբեր պատճառներից կարող են առաջանալ, եթե խոսքը գնում է ողնաշարի դիստրոֆիկ դեգեներատիվ, որի հետևանքը նաև ողնաշարի միջվողային աճարի ճողվածքներն են, հիմնական պատճառը դա նյութափոխանակության խանգարումն է եւ այո, մարդկանց ապրելակերպը։ Ինչքան նստակյաց աշխատանք տանեն, այնքան հավանականությունը մեծ է ողնաշարում այդ նյութափոխանակության հետևանքով առաջացած խնդիրների վերացումը հիվանդության։ Միշտ չի, որ այդ խնդիրները կարիք է լինում վիրահատական ճանապարհով լուծել։ Այո, այն սկզբնական շրջանում, երբ որ դեռ դիստրոֆիկ կամ դեգեներատիվ փոփոխությունները խորը արտահայտված չեն, երբ որ ճողվածքները մեծ չափերի չեն կամ չեն առաջացնում այնպիսի խիստ ցավեր, այնպիսի նյարդաբանական խնդիրներ, որ կարիք է լինում միջամտության, նույնիսկ մենք վիրաբույժներս, նյարդավիրաբույժներս խորհուրդ ենք տալիս պահպանողական բուժումներ։ Դրանցից են թե դեղորայքային, թե ֆիզիոթերապևտիկ բուժումները, թե հասարակ բուժական ֆիզկուլտուրան, թե նույնիսկ ուղղակի առողջ ապրելակերպը ավելի ակտիվ կյանք վարելու միջոցով։ Միջամտությունը կա, ինչպես նշեցի, երկու եղանակ, եւ բաց վիրահատություն, եւ էնդոսկոպիկ։ Բաց վիրահատությամբ մոտենում ենք հենց ողնաշարի հետևի մասից, քանի որ ինքը փակ համակարգ է, որոշ ոսկրային հատված հեռացնելուց հետո համապատասխան հյարդարմատիկի ճողվածքի հատվածում հեռացնում ենք միջվողային աճարի ճողվածքը, որը դուրս է եկել աճարից, ազատում ենք հյարդարմատիկը սեղմումից և այդքանով ավարտվում։ Էնդոսկոպիկ եղանակը ինքը թույլ է տալիս ավելի փոքր կտրվածքից, ավելի քիչ ոսկրահատումով հասնել նույն արդյունքի։ Սա
vertebroplastica, cam kifoplastica, jamana kirarvoh, havakne, inșpes neșeci, kirarvme, te vanas vasnele, iska voveri kotarvatski, cam uruska in ahtaharman tepkum. Այս վիրահատությունները կատարվում են առանց կտրվածքի, ներվիրահատական ռենտգեն հսկողության պայմաններում ասեղները մտցվում են ողի մարմնի մեջ, և նույն ռենտգեն հսկողության պայմաններում ասեղների միջով ճնշման տակ ներարկվում է ոսկրային ցեմենտը։ Հավելենք, որ երիտասարդ բժիշկ Ավետիք Նազարեթյանն օրեր առաջ արժանացել է բավական պատվավոր մրցանակի, ճանաչվել է տարվա մրցունակ ու բարձրակարգ նյարդավիրաբույժ։ Իսկ մենք, ինչպես միշտ, պահպանում ենք լավագույններին անդրադառնալու բարձր նշաձողը և ներկայացնում ոլորտի առաջատարների գործունեությունը։ Եթերում էր ազգային վարկանիշը, կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն օրը, նույն ժամին, առողջ եղեք։ Կհանդիպենք։